Բարև ձեզ, եթերում հիշողության թարմացումն է։ Այս տարի կլրանա Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելու 6-րդ տարին։ 2013 թվականի սեպտեմբերի 3-ին Հայաստանի արտաքին քաղաքականության մեջ մեծ շրջադարձ տեղի ունեցավ։ ԵՄԱ ասոցիացիան համաձայնագրի փոխարեն Հայաստանն անդամակցեց Եվրասիական տնտեսական միությանը։ Եվ հենց այս որոշումը իշխանությունների հատկապես այսպես ընդդիմադիր դաշտի կողմից շահարկումների առիթ հանդիսացավ, քանի որ այդ ընթացքում հատկապես ընդդիմադիր շատ ներկայացուցիչներ եւ պատգամավորներ փորձում էին դիվիդենդներ շահել իրենց սեփական օրակարգն առաջ տանելու համար։ Այո, եւ առաջին քննադատողներից մեկը Տաթև այն ժամանակ ընդդիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանն էր, ով դեռ նախագծի քննարկման փուլում անդադ ասում էր, որ դեմ է քվեարկելու եւ նաեւ այս նախագծով կարծես թե կասկածի տակ էր դնում Հայաստանի ինքնիշխանությունը։ Տիկնայք եւ պարոնայք, մի մեծ սուտ կա Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի միանալու պայմանագրի մասին։ Իշխանության ներկայացուցիչներն ասում են, թե սա ինտեգրացիոն process է։ Իրականում Հայաստանի համար սա ոչ թե ինտեգրացիոն, այլ մեկուսացման process է։ Մեր անկախության առաջին օրից Ադրբեջանն ու Թուրքիան վարել են Հայաստանը մեկուսացնելու քաղաքականություն։ Ու եթե Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանը մեկուսացրել են արևելքից ու արևմուտքից, Եվրասիական տնտեսական միությունը Հայաստանը մեկուսացնելու է հյուսիսից ու հարավից, որովհետև այս պայմանագրով փակվում են բոլոր հնարավորությունները էապես խորացնելու մեր հարաբերությունները Իրանի ու Վրաստանի հետ։ Հետագա տարիների ընթացքում Փաշինյանն այս թեզը անխախտորեն առաջ էր տանում եւ եթե կհիշես 2017 թվականին, երբ երկդաշինքով մասնակցում էր խորհրդարանական ընտրություններին, քարոզարշավում այսպես հիմնական կետերից մեկը, որ ներառել էին իրենց ծրագրի մեջ, դա նաեւ վերաբերում էր ԵԱՏՄ-ին։ Մասնավորապես նշում են, որ սա շատ վտանգավոր կառույց է եւ պետք է ժամ առաջ լքել այն։ Հետագայում արդեն երբ ելքը դարձավ խորհրդարանական ուժ, արդեն ծրագիր ներկայացրեց ԵԱՏՄ-ից դուրս գալու մասով։ Պարոն Աշոտյան, ձեզ պետք է ժամանակավոր հանձնաժողով, որովհետև դուք ասում եք, որ ԵՏՄ-ն լավ բանն է, այ մենք կասենք ԵՏՄ-ն լավ բան է, այ մենք այդ հնարավորությունը կօգտագործենք ԵՏՄ-ն լավ բան, հեսա մենք ցույց կտանք, թե ԵՏՄ-ն ինչ լավ, այսօրվա նիստի ընթացքում որևէ մեկ այդպիսի բան լսել է։ Եթե լսել է, խնդրում եմ վիդեոները կա, կտրեք ինձ ուղարկեք, հետով հիմնավորեց, որ ԵՏՄ-ն լավ բան է։ Այդ որն է ԵՏՄ-ի հիմնավորումը։ Միակ շատ թե քիչ, այսինքն շատ թե քիչ չէ, տրամաբանական ուղիղ հիմնավորումը Արտաշես Գեղամյանը բերեց։ Դա շանտաժն է, որ այ գազը կթանկացնենք, թուրքերին բաց կթողնենք ձեր վրա, դուք սովից կմեռնեք, հոսանքը կթանկանա, ամեն ինչ, այ չմտածեք հանկարծ, բան Աշոտյանի գույնը գցում էր արդեն, դրա վախից։ Բան մենք էդ ենք ասում, Ժորժա, եթե Չէ, բա էդ ենք ասում, եթե շանտաժն է, որ այ բանի Վառանցով Դաշկովի բանը ու Գոլիցինի անունը տվի, եթե նույն տրամաբանության մեծ ցեղասպանության սպառնալիքի տակ պահում են ինչ-որ տեղ արձանագրեք։ Եվ բացի Նիկոլ Փաշինյանից ելքի մյուս պատգամավորները եւս ովքեր ներկայումս տարբեր պետական սեկտորներում կարևոր պաշտոններ են զբաղեցնում, պնդում էին, որ որքան հնարավոր է շուտ պետք է այս կառույցից դուրս գալ։ Եվ ներկայիս ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանը պնդում էր, որ ԵԱՏՄ-ն շատ վտանգավոր կառույց է եւ մասնավորապես որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերը պաշտպանված չեն այս կառույցում եւ նաեւ Լենա Նազարյանի պնդմամբ Ռուսաստանը լուրջ չի վերաբերում իր դաշնակցային գործընկերոջի Հայաստանին։ Բացի այդ, նաեւ ներկայիս ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզյանն էլ համոզված էր, որ ԵԱՏՄ-ն որպես տնտեսական կառույց ձեռնտու չէ Հայաստանին։ Հայտարարությունը, որը մենք ներկայացրել ենք, վերաբերում է տնտեսական բնույթ կրող մի վերպետական կառույցից, ԵԱՏՄ-ից Հայաստանի Հանրապետության դուրս գալու գործընթացը ազդարելու, սկսելու, վերաբերում է սկսելուն, տնտեսական բնույթի կառույցից։ Եվ մենք ներկայացնում ենք փաստարկներ։ Իդեպ, ասում են, երբ խոսում ենք ԵԱՏՄ-ից, ասում են, բա ԵՄ-ն սենց, բա ԵՄ-ն քխա, կամ հիմա արդեն ասում են, բա տեսակ ԵՄ-ի հետ էլ վատ չենք,
Եղբայր, ԵՄ-ի մասին ես անձամբ չեմ խոսում։ Ես ասում եմ, այս տնտեսական կառույցը տնտեսապես մեզ ձեռնտու չի։ Մենք դրա համար կազմակերպեցինք լսումներ, հրավիրեցինք բոլորին, հնարավորություն տվեցինք հրավիրելու այլ մասնագետների։ Մենք կարծում ենք այնտեղ լուրջ տնտեսական հիմնավորումներ կլսենք, բայց ոչ մի բան չլսեցինք։ Հակառակը մենք փաստական, բավական լուրջ հիմք ներկայացրեցինք, թե ինչու տնտեսապես Հայաստանին ձեռնտու չի լինել այդ կառույցի անդամ։ Ես վստահ եմ, որ մենք դեռ ականատես կլինենք դեպքերի, երբ այդ միությունում հաղթվում են Հայաստանի քաղաքացիների շահերը, եւ մենք նոր օրինակներ կներկայացնենք, նոր փաստեր կներկայացնենք։ Սա նաեւ շատ կարեւոր է, որպեսզի իշխանությունը ի վերջո շատ ավելի աչալուրջ լինի եւ ջանքեր գործադրի, որպեսզի այդ միությունում մշտապես հետամուտ լինի Հայաստանի քաղաքացիների իրավունքների պաշտպանությանը։ Ես վստահ եմ, որ այս հարցը մշտապես լինելու է օրակարգում, որովհետեւ մենք տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում ԵՏՄ-ում, մենք տեսնում ենք, թե ինչպես են ԵՏՄ միության անդամ երկրները վերաբերվում Հայաստանին։ Մի օրինակ եմ ուզում բերել, որ երբևէ չի քննարկվել, խորհրդարանական լսումների ժամանակ էլ դրա մասին չասվեց։ Հիմա արդեն այն սեզոնն է, երբ Լարսում փակվելու են ճանապարհները եւ մեր տնտեսվարողները իրենց բեռնափոխադրումները դադարեցվելու են, այսինքն օրեր են լինելու, որ ճանապարհին են մնալու։ 3 ամիս առաջ, մոտավորապես սեպտեմբերին, ես խորհրդարանական պատվիրակության կազմում գտնվում էի Վրաստանում եւ Վրաստանի վարչապետը շատ հստակ, միանշանակ ասաց, որ վրացական կողմը արել է ամեն ինչ եւ դեռ ավելին, որ բացվեն Աբխազիայի եւ Հարավային Օսեթիայի առևտրային միջանցքները, որոնք շատ կարեւոր են Հայաստանի տնտեսվարողների համար։ Եվ այդ պահի դրությամբ Ռուսաստանը իրեն հասանելի քայլը չէր արել դեռևս։ Այսինքն Ռուսաստանն էր խոչընդոտում։ Դա էր ստացվում, որ Ռուսաստանից սպասվում էին ինչ-որ քայլեր, որոնք այդ պահի դրությամբ չէին արվել։ Եվ չնայած այս բոլոր դեպքերում ընդդիմադիր գործիչները այնուամենայնիվ պնդում էին, որ իրենք արևմտամետ չեն եւ Ռուսաստանի դեմ ոչինչ չունեն, չնայած կարծում եմ կհիշես, որ գրեթե նույնատիպ քննադատություններ էլ հնչում էին նաեւ հապկի մասին, հետո արդեն ապրիլյան պատերազմից հետո ընդդիմության սլաքները կարծես թե կրկին ուղղվում էին դեպի Ռուսաստան եւ մինչեւ այսօր էլ այդպես իրենք հստակ դիրքորոշում չեն հայտնել այս մասով, դեռ նախկին կարծիքին են, թե այնուամենայնիվ այդ կարծիքը եւս փոխվել է Ռուսաստանի մասով։ Եվ այս արմատական մոտեցումները Նիկոլ Փաշինյանի այսպես շատ կտրուկ միանգամից փոխվեցին, երբ նա արդեն առաջադրվել էր որպես վարչապետի տեխնացու եւ այդ ընթացքում այսպես առաջնային հարցերից, որ հետաքրքրում էր ոչ միայն տարբեր խմբակցությունների ներկայացուցիչներին, այլ նաեւ լրագրողներին, հենց այս հարցին էր վերաբերում, թե արդյոք դիրքորոշումը փոխել է ԵԱՏՄ-ի հետ կապված, թե ոչ։ Եվ Փաշինյանը բացատրում էր իր այս կտրուկ փոփոխությունը հենց այդ հանգամանքով, որ ինքն այլևս ընդդիմություն չէ եւ հետեւաբար անհրաժեշտություն չկա պնդելու նախկին այսպես համոզմունքները։ Երբ որ դու անդիմություն ես եւ անդիմությունը հնարավորություն չունի խնդիրները, որոնք կան այս կամ այն կառույցում քննարկել այդ կառույցի գործադիր մակարդակում, այսինքն իշխանությունների հետ համապատասխան երկրների։ Երբ որ դու արդեն հանդես ես գալիս որպես իշխանության ներկա եւ ընդդիմության պարագայում, դա տարբերակներից մեկն է, որպեսզի այդ խնդիրները բարձրաձայնվեն եւ համապատասխան արձագանք ստանան։ Երբ որ դու իշխանություն ես ներկայացնում, հնարավորություն ունես այդ բոլոր խնդիրները համապատասխան փաստաթղթավորել, գնալ եւ քննարկել գործընկեր երկրների հետ եւ համբերատար երկխոսության մթնոլորտում այդ բոլոր խնդիրները լուծել եւ ես համոզված եմ, որ մեր քննարկումների արդյունքում մենք դրական պոզիտիվ արդյունքներ կունենանք։ Հիմա այդ հարցը արկախված է, թե Որ հարց։ Ես հայտարարել եմ, քանի որ ես հայտարարել եմ, որ մենք ԵՏՄ-ից դուրս գալու խնդիր չենք դնելու, բայց դա չի նշանակում, թե մենք ասում ենք, որ ԵՏՄ-ում խնդիրներ չկա, եւ մենք բոլոր այդ խնդիրները Եվրասիական տնտեսական միության գործընկեր երկրների հետ կքննարկենք։ Դիրքորոշման փոփոխություն է տեղի ունեցել, կարող եք դա արձանագրել։ Ում դիրքորոշման փոփոխություն։ Ելքխմբակցության դիրքորոշման մասին չի խոսքը, Հայաստանի հնարավոր պոտենցիալ նոր կառավարության դիրքորոշման մասին։
Արդեն որերորդ դեպքն է Տաթև Նիկոլ Փաշինյանը իշխանության գալուց հետո անընդհատ ինչ որ տարբեր հարցերի շուրջ խոսելիս կամ արդարացումներ գտնելիս անընդհատ ասում է, որ կարևորը պետական շահն է։ Միանշանակ կարևոր է պետական շահը, բայց այստեղ հարց է առաջանում. ինչու ընդդիմություն եղած ժամանակ չէր կարևորվում այդ պետական շահը եւ ավելի շատ կարևորվում էր անհատական շահը, նաեւ որոշ դեպքերում այսպես վերլուծությունից զուրկ գնահատականներ էին հնչում տարբեր հարցերի շուրջ։ Որովհետև հիմա կարծում դժվար է հիշել այդ ընթացքում հատկապես Նիկոլ Փաշինյանի եւ մյուս նշված անձանց կողմից այսպես գնահատականներ կամ որոշակի վերլուծություններ եւ դատողություններ, թե ինչու է վտանգավոր ՀԱՏՄ-ն եւ ինչ որ փաստարկներ կամ մոնիթորինգ չէր բերվում, պարզապես պնդումներ էին, որ այդ կառույցը վտանգավոր է։ Եվ նույնիսկ եթե հիշում եք, շատ արմատական մոտեցումներ էին բերվում, որ օրինակ սա Հայաստանի սպառնացող մեկուսացում է, գաղութացում է այս կառույցին մասնակցելը եւ հետո արդեն երբ Նիկոլ Փաշինյանը դարձավ վարչապետ, նա առանձնակի ողջավորությամբ էր մասնակցում ՀԱՏՄ նիստերին եւ այդ ընթացքում ելույթներից մի քանիսի ժամանակ նշեց, որ այս կառույցը ոչ միայն արդարացրել է իրեն, այլ հաջողվել է որպես տնտեսական կառույց նախորդ 5 տարիների ընթացքում։ Նախ ես ասեմ, որ մենք ընդհանրապես պատրաստվում ենք ՀԱՏՄ-ում շատ ակտիվ շարունակել աշխատել, որովհետև կարծում ենք, որ նաև այս 1.5 տարվա մեր փորձը ցույց է տալիս, որ ՀԱՏՄ-ում իսկապես շատ չօգտագործված պոտենցիալ կա, եւ նաև իմիջայլոց ասեմ, որ ՀԱՏՄ-ն հիմա մենք դիտարկում ենք նաև երրորդ երկրների հետ մեր տնտեսական հարաբերությունները լավացնելու համատեքստում, որովհետև կարծում եմ, որ մի քիչ էլ կապված է միջազգային կոնյունկտուրայից, ՀԱՏՄ-ի անդամ լինելը նաև Հայաստանի ներդրումային գրավչությունը շատ կոնկրետ դեպքերում էականորեն ավելացնում է։ За прошедшие 5 лет Евразийский экономический союз состоялся в качестве успешного интеграционного объединения и, несмотря на трудности первых лет, в настоящее время показывает убедительные темпы роста взаимной торговли и диверсификации структуры торговых и экономических отношений. Для государств-членов ЕАЭС евразийская интеграция – приоритетное направление, позволяющее улучшать условия хозяйствования для бизнеса, наращивать сотрудничество с традиционными и создавать новые партнерства с целью реализации экономического потенциала интеграционного объединения. При этом все государства-члены должны приложить максимум усилий для продолжения и активизации институционального развития Евразийского экономического союза. Армения, в свою очередь, приложит все усилия для сохранения положительной динамики интеграции, для решения задач, которые могут придать дополнительный импульс экономическому росту наших стран. ՀԱՏՄ-ի մասով Տաթև ոչ միայն փոխվեց Նիկոլ Փաշինյանի դիրքորոշումը, կարծիքը, այլ նաև օրինակ Լենա Նազարյանը իր վերաբերմունքը փոխեց իշխանության գալուց հետո եւ հետո նա սկսեց ասել, որ իրականում իշխանափոխության օրերին ժողովուրդը իրենց առաջ ՀԱՏՄ-ից դուրս գալու պահանջ չի դրել։ Տեսեք, մենք արդեն անդրադարձել ենք այդ հարցին, երբ հրապարակում մենք հարահավաքներ էինք անցկացնում, քաղաքացիների կողմից չկար քաղաքական պահանջ, պատվեր մեզ ուղղված, որ մենք պետք է փոխենք արտաքին քաղաքականությունը։ Եվ դա է պատճառը նաև, որ որևէ արտաքին քաղաքականության շրջադարձ մենք չենք անելու։ Քաղաքացիների տված պատվերը հրապարակում այն էր, որ արդարություն հաստատվի, որ պետական միջոցները չմսխվեն եւ բացահայտվեն այն կոռուպցիոն դեպքերը, որոնք տարիներ շարունակ հայտնի են դարձել հանրությանը, բայց որևէ հետևանք չեն ունեցել։ Իսկ քաղաքացին հենց այդ հայտարարության համար է ձեզ վստահում, ձեզ վստահության քվետալիս եւ մեծ դուրս գալու մասին հայտարարության։ Նման խոսակցություն չի եղել։
Իհարկե գուցե այս մասով հանրային պահանջ չի հնչել հրապարակում կամ գուցե այլ հարթակներում, բայց վստահաբար եղել են մարդիկ, ովքեր համաձայնել են, որ նրանք կան իշխանության հենց նաև այս խոստման համար։ Եվ բացի այդ կհամաձայնես, որ հրապարակում հնչեցվել են բազմաթիվ այլ խոստումներ, որոնք մինչև հիմա էլ իրականություն չեն դարձել, եւ այդ խոստումներին մենք անդրադարձել ենք մեր նախորդ հաղորդումների ժամանակ, դա վերաբերում է եւ պարտադիր կൂട്ടակային համակարգին, եւ տնտեսական հեղափոխությանը, եւ ներդրումներին։ Այնպես որ կարծում եմ Լենա Նազարյանի բերած այս փաստարկը այնքան էլ համոզիչ չէ։ Այսօրվա համար առանձնացրել ենք այսքանը, մնացեք բարով եւ թարմ հիշողությամբ։